Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գարինի հայկական եկեղեցին հայտնվել է քաղաքապետարանին կողմէ թափված աղբագրիդին մեջ։ Դերսիմի օվաճը Քավարի դարածքին այսօր առավոտ տեղացածուին է քեղադեսի լեսարան առաջացուցել է։ 1967 թվականի նոյեմբեր 29-ին բացվեցավ հայերութեմ գադարված ցեղասպանության զոհերու հուշահամալիրը ձիձեռնակապերթի դարածքին։ Թուրքիա մեջ անհայտ անձեր Ալիևիներու դներու բադերուն ասկայնամոլական քրություններ թերեր են։ Փոքի ցույցեր Իրաքի մեջ, մեկ օրվա մեջ 45 մարդ զոհվեր է։ Թուրքիա անվտանգության խորհրդի նիստին քննարկվել է հայերութեմ գադարված ցեղասպանության հարցը։ Հայ առաջին բարբերական աստարարի 225-ամյա գինարիթով ցուցահանդես բացվեցավ։ Դարածքի բնակիչները կնշեն, որ եթե այդպես շարունակվի, եկեղեցին կմնա աղբագրի դերունդակ։ Քաղաքապետարանին կողմէ գոյացած շինարարական աղբին մեջ գորերը Էրզրումի Ազիզիե Քեսկոյ թաղամասի հայկական Սուրբ Մինասի եկեղեցին։ Հիշեցնենք, որ եկեղեցին կառուցվել է հայերու կողմէ 1790 թվականին և այժմ ալ ոչնչացման սպառնալիքի դակ է։ Անանհադի մեկ սեփականությունը թարցեր առաջին համաշխարհային պատերազմեն հետո 1914-1918 թվականներուն։ Եկեղեցին, որ գպատկանի Գերմանիա ապրող Սապրի Էրգին անունով քաղաքացի իմը, 2010 թվականին քրանցված է որպես պատմական հուշարձան։ Եկեղեցին ներքին պատերու որմնանկարները առհասարակ չնչվեր են, իսկ պատերը քանդվեր են քանց որոնողներուն կողմէ։ Քաղաքապետարանը հայտարարել էր, որ եկեղեցին վերականգնելու համար կբաղանցվի Էրգինի թույլտվությունը, սակայն վերջինս չէ տված անհրաժեշտ թույլտվությունը։ Արևմտյան Հայաստանի ողջ տարածքին եղանակային ջերմաստիճանը նվազել է, անցրևոտ եղանակը կշարունակվի։ Դերսիմի օվաճը Քավարի տարածքին դեղացել է դարվա առաջին ցույնը։ Արևոտ ու դեղացող արածությունը ամբողջովին ջերմակով ծածկեր է քաղաքը, ձարերը, մեքենաները։ Դեսախցիկի որսացած պատկերները կհիշեցնեն քեղեցիկ փացիկներ։ Կառուցված է Երևանի ձիձեռնակապերթ փլուրին վրա, հեղինակն է քանդակագործ Վան Խաչատրյանը, ճարտարապետ Արթուր Թարխանյանը։ Ըստ ավանդության այս փարցունքը ձիձեռնակապերթ անունը ստացել է այստեղ ապրող ձիձեռնակներու անունով, որոնք օգնեին հեթանոսական աստվածներ Վահակնին ու Աստղիկին իրարու լուրեր փոխանցելու համար։ 1965 թվականին կլրանար հայերութեմ գադարված ցեղասպանության 50-ամյա դարելիցը։ 1964 թվականի թեկտեմբեր 13-ին ՀԳԳ կենտրոնական կոմիտեի առաջին քարտուղար Յակով Զարոփյանը ԽՄԳԳ կենտրոնին թիմերը այդ տարելիցը նշելու և Երևանի մեջ առաջին համաշխարհային պատերազմին զոհված հայ նահատակներուն նվիրված հուշագոթողը կանգնեցնելու համար։ Ձևակերպումը շատ ընդհանուր էր, իսկ իրականության մեջ ան պիտի նվիրվեր հայերութեմ գադարված ցեղասպանության զոհերու հիշատակին և պետք է խորհրդանշեր հայ ժողովրդի վերածնունդը։ 1965 թվականի մարտ 16-ին ՀԽՍՀ նախարարներու խորհուրդը որոշում կայացուցել է 1915 թվականի եղերնի զոհերու հիշատակը հավերժացնելու համար գոթողը կառուցելու մասին։ Հանրապետության տարածքին մրցույթ հայտարարվել է, ներկայացված 70 նախագիծերեն հաղթողջանցվել է Արթուր Թարխանյանի և Սաշուր Քալաշյանի նախագիծը, հուշահամալիրը կառուցվեցավ մեծ արագությամբ երկու տարվա մեջ։ Հուշարձանի շինարարությունը ավարտվեցավ 1967-ին և հանդիսավորվածումը տեղի ունեցավ 1967 թվականի նոյեմբեր 29-ին։ Հանրապետության ղեկավարությունը ՀԳԳ կենտրոնական կոմիտեի առաջին քարտուղար Անդոն Քոչինյանի գլխավորությամբ այցելեց ձիձեռնակապերթ։ Ձագեբսակ թերապ հուշարձանին դեղի ունեցավ հավաք, որ մե ետք Անդոն Քոչինյանը վարեց հուշարձանի անմար գրագը։ Հուշահամալիրը դարձավ համայն հայության ուխտատեղը։ Ամեն տարի ապրիլի 24-ին 100 հազարավոր հայեր և օտարասքիներ կփարձանան այնտեղ հարկանկի դուրք մատուցելու 1893-1923 թվականներու Արևմտյան Հայաստանի և Գիլիկյո մեջ թրքական կառավարություններու հայերութեմ իրակորձած ցեղասպանության զոհերու հիշատակին։ Ձիձեռնակապերթի հուշահամալիրը ունի 3 հիմնական կառույցներ՝ հավերժության դաջար, վերածնվող Հայաստան, հուշասույն և հուշաբաթ։ Հավերժության դաջարը փակացած է 12 քարե սալերը, որոնք դասավորված են շրջանաձև, գորացած թևի ներս։ 12 թիվը ընդդրված է ելնելով երկրաչափական օրենքները, բայց ժողովուրդը կհամարե, որ այդ ցույները կխորհրդանշեն Արևմտյան Հայաստանի 12 խոշորագույն նահանգները։ Թուրքիայի Իզմիր նահանգի Գազի Էմիր Շրջանին անհայտ անձեր Ալիևի քաղաքացիներուն պատկանող դուներու բադերուն վրա Գարմիր ներգով X նշանը նկարել և ասկայնամոլական քրություններ թերեր են։ Գարմիր ներգով քրեր են «Հերացիր Ալիևի», «Զորսագայն Ալիևիները», «Սև ներգով ծածկեր են վերաձելով Վարդի պատկերի»։ Այս դեպքին գաբակցությամբ Իզմիրի իրավաբահ մարմինները հետաքննությունը սկսել են։ Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում գուսակցության մամուլի խոսնակ Օմեր Չելիկը ևս անդրադարձել է այդ միջադեպին Թվիտերի մեջ քրարում կատարելով. Մեր Ալիևի քաղաքացիներու թե մուղված այս տեղ արդահայտություններուն փաստով իրավաբահ մարմինները հանգամանալից քննություն իրականացնեն, ամեն ինչ պիտի բացահայտվի։
Ինչպես կդեղեկացնե Արմենպրեսը, Իրաքի մեջ վերջին 24 ժամվա ընթացքում ոստիկանության հետ փախումներ ու հետևանքով զոհվածներուն թիվը հասել է 45-ի, ինչի մասին հայտներ է Ալ Արաբիա հերուստա ալիքը։ Անկարգություններու նոր ալիքը Իրաքի մեջ սկսել է նոյեմբերի 28-ի առավոտյան երկրի հարավի Նաջաֆ քաղաքի մեջ Իրանի գլխավոր հյուպատոսարանի հրգիզմամբ։ Ըստ վերջին տվյալներուն այստեղ զոհվերը արդեն 12 ցուցարար։ Թիկարի նահանգի Նասիրա քաղաքի մեջ զոհվերը առնվազն 25 մարդ։ Նաև հաղորդվել է երկրի մայրաքաղաք Բաղդադի մեջ զոհվածներու մասին։ Իրաքյան ցուցարարները հոկտեմբերի սկիզբին ձայր արած փողոքներու ընթացքին պահանջած են կառավարության հրաժարականը պայքար գաշարքի և գործազրկության թեմ գենսապայմաններու բարելավման համար։ Զանգված այն լրատվամիջոցները հայտարարել են, որ փողոքի ցույցերուն ուղեկցող ընդհարումներուն և անկարգություններուն հետևանքով զոհվեր ավելի քան 300 մարդ, դուժերը շուրջ 15,000 բնակիչ, հաղորդել է ՌԻԱ Նովոստին։ Նոյեմբերի 26-ին նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի գլխավորությամբ տեղի ունեցել է Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի նիստը։ 4 ժամ տևած նիստի ավարտին արդյունքները անփոփոխ հայտարարություն կարևորվել է, որը մեծ բարձրաց էր, որ նիստին քննարկվել է նաև դարբեր երկիներու օրենսդրական մարմիններու կողմէ հայոց դեմ կատարված ցեղասպանության ճանաչումներու նույթը։ Հայդարարության ցեղասպանության նյութին վերաբերյալ հատվածին մասնավորապես ըսված է, խստորեն թադաբարդվել է 1915-1923-ի իրադարձություններով վերաբերյալ ընդունված այն որոշումները, որոնց համար իբր թե հիմք հանդիսացել են պատմական ու իրավական հիմքե զուրկ անհիմն բնդումները։ Միջազգային հանրության ուշադրությունը հրավիրվել է այն բանին վրա, որ իրականությունը բացահայտելու ժամանակն է։ Նշենք, որ նիստի ընթացքին քննարկվել է նաև Սուրյո Հյուսիսին Թուրքիա գոմե իրականացվող խաղաղության ագունք գործողության անվտանգության կոդի հիմնվելուն հետ կապված հարցեր։ Նշվել է, որ ահապեգիչները ոչնչացնելու և դեղահանված սուրյացիները վերադարձնելու համար հարմար պայմանները ստեղծելու նպատակով սկսված գործողությունը պիտի շարունակվի այնքան ժամանակ, մինչև որ հասնի իր նպատակին։ Հայ Բարբերական մամուլի առաջնեկ աստարարի 225-ամյակին գաբակցությամբ նոյեմբերի 28-ին Հայաստանի ազգային քրատարանեն ներս ցուցահանդես սպասվեցավ, ուր ներկայացված են աստարարին նվիրված նյութեր, մամուլի հրապարակումներ։ Արմենպրեսի թղթակիցի հետ զրույցին քրատարանի մատենագիտության և քրականագիտության բաժնի աշխատագետ Մհեր Ղազինյանը պատմեց, որ աստարարը հրադարակվել է 1794-1796 թվականներուն Հնդկաստանի Մատրաս քաղաքին մեջ, խմբակիրը եղած է մշակութային հասարակական գործիչ Հարություն Քահանա Շմավոնյանը։ Անդրադառնալով ցուցահանդեսին, անդեղ է գացուց, որ ներկայացված է աստարարը ըստ տպակիր նյութի փոխանցական որոշակի դասակարգման, օրինակ աստարարը բարբերականներու, լրակիրերու, ամսակիրերու, մատենագիտություններու, հանրակիտարաններու և աստարարի ուսումնասիրություններու մեջ, ասավ Մհեր Ղազինյանը։ Անշեշտեց, որ ցուցադրել են նաև աստարարին վերաբերող ռուսերեն ու անգլերեն նյութեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Դուք խոսեք Լեռներ։Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայթե Չեն, մնացեք խաղաղությամբ։